Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանում նախագահի ընտրությունն այնական Վանը առեղծված են դարպասն են հայ ազգի ճակատագիրը, Բաքուն պատրաստում է Ստեփանակերտում բնակարանը ծախե Շահնազարի գելենցիկները, Հրանդինք հիմնադրամում շարունակում է վերադարձ բիդեարմատների հանդիպումների շարքը, Արարատ լեռը ամբողջությամբ սպիտակազգեստ է տարավ։ Արևմտյան Հայաստանը ազգային ժողովը կազմակերպում է Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի ընտրության պաշտոնական միջոցառումը վերը տեղի ունենալու նոյեմբերի 22-ին ժամը 11:30-ին։ Միջոցառումը շարունակվելու է մինչև ժամը 4-ը։ Ազգային ժողովը հարգանքով հրավիրում է սաղ պատվիրակներին ու հյուրերի մասնակցելի ընտրությանը։ Մասնակցության հետի նախապես գրանցումը պարտադիր է։ Թաշկապը Վանա հյուսիս-արևել գտնվող ժայռափոր հուշարձանը ներկայացվում է որպես ուրարտական, բայց հայկական մշակութային ժառանգության մաս է։ Գանձերի մասին լեգենդներն հունցը հովի աղջկա պատմությունը օգտագործվալն Թուրքիայի քաղաքականության մեջին հայկական հուշարձանների պղծումն ոչնչացումը գանձախուզության պատրվակավ արդարացնելի հետի հոդվածը քննադատում է այս մոտեցումը կոչանում հայ պատմաբաններին հրապարակայինորեն դատապարտել հայկական հիշողության ջնջումը։ Հայ ազգի ճակատագիրը լցվածատարապանքները ազգերի պատմության մեջին անհնար է ճարել հայ ժողովրդի նման ճնշված ու ոտնահարված ազգ։ 1888, 1896 ու 1915 թվերի ցեղասպանական գործողություններ են, որոնց թիրախ մնելալ հայերը կազմակերպված ներլալ Օսմանյան կայսրության կառավարության կողմից վերօգտագործվել իսլամի իսլամի կրոնը քրդերին ու մուսուլմաններին, թուրքերին յուրանպատակներին հասցնելի հետի, հրահրելու հետի մուսուլմանների կողմից սեփական կրոնի կանոնների վերաբերյալ անտեղյակությամբ դարդան։ Ստեփանակերտում բազմահարկ բնակելի շենքերի շինարարության ավարտանը ետը բնակարանն են հանվելուն վաճառքի։ Հունցը հաղորդման ադրբեջանական լրատվամիջոցները սրա մասին հայտարարել է Ստեփանակերտում Բաքվի նախագահի ներկայացուցիչ Էլչին Յուսուպովը։ Էլչին Յուսուպովը նշել է, վեր արդեն ստացվել մխլադիմումն է Ստեփանակերտում բնակարան առնելի ցանկացող քաղաքացիներից։ Յուրանսել է բնակարանն են վաճառվելուն հունցը կանխիկ դիել հիպոթեկայում վարկավորման տարբերակներով։ Արևմտյան Հայաստանը Շահնազար շրջանում տեսագրվալն հազվագյուտ գելինցիկներ ամռնը շագանակագույն ծմռնը սպիտակ մորթիով։ Մասնագետները զգուշացնում են վերես վտանգված միսառատները կարևոր դեր ունին էկոհամակարգում վերահսկելով կրծողներին ու պաշտպանելով գյուղատնտեսական մշակաբույսերը։ Պրոֆեսոր Լոկման Ասլանը շեշտում է տրանս պահպանության անհրաժեշտությունը։ Գելինցիկներն տեսախցի կիրճի կարճ ներկայացնելուց հետո նորից թաքնվալն, իսկ բնակիչներին կոչ արվում աջակցել տրանս պահպանմանը։ Հրանդինք հիմնադրամը շարունակում է վերադարձ բիդեարմատների թեմայով զրույցների շարքը։ Նոյեմբերի 13-ին անարատ հիվտ շենքում անցկացվելու է Դեբորա Վալոմայի Իփլինիի հետ քաբիդետոն խոսույթը։ Վալոման տարիներ շարունակ ուսումնասիրել է Հարպուտի շրջանի յուրանախնիների շեները մեծ մայրից մնացած քյոհնակտորները դարձնելով ընտանեկան պատմության ու հիշողության աղբյուրը։ Դեբորա Վալոման երկար տարիներ դասավանդել է Սան Ֆրանցիսկոյի California College of Arts-ում որպես տեքստիլի պրոֆեսոր։ Իրան հետազոտություններում ինքը դիտարկում է կտավներն որպես ինքնության մշակութային շարունակության կրողները։ Նոյեմբերի 17-ին հիմնադրամում տեղի է ունենալու Դեյվիդ Քազանչյանին հանդիպումը, տեղը ինքը ներկայացնական արվեստագետ Սարգիսի Ռեսպիրո ու 7 օր 7 գիշեր նախագծերը անդրադառնալով հիշողության ու վերականգնման գաղափարներին։ Հիմնադրամը կոչանում են սա հայերին հուվերքեցան իրանց պապենական վղերը կամ նախատեսումը նման ճանապարհություն կիսվել իրանց պատմություններով։ Լյուբոյ հիշողությունը պաստում է հավաքական հիշողության հարստացմանն, կապի ամրապնդմանը, հայրենի արմատների նհետ։ Արևմտյան Հայաստանը Արարատ լեռը լրիվ սպիտակազգեստ է տարալ։ Սրբազան լեռան արևելքում ջերմաստիճանը քշացալ է 0-ից ցածր, իսկ 5137 մետր պիցրությունով Արարատ Մասիս լեռան երանջյունը նորից ուժ գնացալ է։ Արարատի ու Ուգդիրի սահմաններին գտնվող Հայաստանը վաղնջական լեռան գագաթին պերվիցիոնը թափածել է սեպտեմբերի 12-ին ու այդ վխտեն սպիտակ այլել մենակ գագաթը, բայց 3 տեղացած առատ տեղումներանի ետը Արարատը լրիվ պատվալացյունավ տրնալավ ձմեռային սպիտակ լեռ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայ տեսքանը պատրաստա, սպասիբա ուշադրության հետի պնդկացիք։